Դե միացեք, բարեց ժողովուրդ ջան, շատ կարճ մի հատ եթեր եմ ուզում անեմ, կապված երեկվա սկանդալային, ուրեմն, զապիսի հետ, շատ արագ, ուրեմն, ուզում եմ մի հատ, 10 րոպե, շատ չէ, ուրեմն, երեկվա սկանդալային զապիսից երևի, ձայնագրությունից երևի բոլորդ եք տեղյակ, ինչ եղավ, ինչպես էին ձայնագրել, Վարդազարյանը ինչպես էր ձայնագրել Ջահանգիրյանին, Եվ այնտեղ մի խոսքով ժարգոնային մի խոսակցություն էր, որտեղ Ջահանգիրյանը ասում էր հետևյալը, որ երեք քրեական գործ քո նկատմամբ կարանք իրականացնենք, բայց ես կանգնեցրել եմ բոլորը, բացի մեկից, և այնտեղ ինչ-որ հավատարմության ինչ-որ խոսք էր գնում, ինչ էր գնում, և այդտեղ խոստովանություններ շատ եղան, Առաջին են, որ Վարդազարյանը պարզվեց երեք քրեական գործով պետք է դատվի, և էդի արդեն ինքը իրան ոնց որ ասում են դատապարտեց։ Եվ այսօր հասարակության պահանջը պիտի լինի, որ այդ երեք քրեական գործը հարուցվեն, և ոչ մեկ չլինի, որպեսզի այդ գործերը կանգնեցնի։ Սա մեկ երկրորդ, այնտեղ պարզ դարձավ, որ ուրեմն Վարդազարյանը իր մյուս Այսպես ասած, նախկին իշխանության հետ ընկերներ են, այսինքն նշանակում է, որ ցանկացած դատավարություն, ցանկացած որոշում կայացվել է ընկերական, քավորսանիկական աղբերության հիմքերի վրա։ Ահա այսպիսին է մեր արդարադատությունը։ Հիմա ես դրել էի սա իմեջում, իհարկե սրա մասին ես նաև խոսեցի երեկիմ YouTube-յան եթերի ժամանակ, և ասեցի շատ մանրամասն, նաև վերլուծություններ կարդալով ես ասեցի իմ կարծիքը այնտեղ, բայց Facebook-ում տեսա Ուրեմն շատ քննարկումներ էս թեմայով, ես տեսա, որ հասարակության մեջ երկու կարծիք կա, շատեր ասում են, որ ուրեմն Ջահանգիրյանը իր անբարականություն են նրան ձայնագրել է, եւ այլն, պաշտպանում են Ջահանգիրյանին, եւ մարդիկ էլ կան, որոնք պահանջում են արդարադատություն։ Ես ուզում եմ հստակեցնեմ սա, ժողովուրդ ջան, որպեսզի մեզ համար պարզ լինի։ Առաջին հերթին ես ուզում եմ հստակ ասել, որ այո, մարդուն թաքուն ձայնագրելը դա անբարեականության գագաթնակետն է։ Դրանով ոչ մի խոսք, ես միանշանակ համաձայն եմ դրա հետ։ Օրինակ Ամերիկա Միացյալ Նահանգներում դրա դեմ օրենք կա, և ըստ օրենքի դու չես կարող ինչ-որ մեկին ձայնագրել առանց նրա համաձայնության, եթե դու դա անես, ապա դատ է հասնում։ Մենք 2018 թվականից հետո հեղափոխություն ենք արել, և ուրեմն իշխանություն է փոխվել, և այդ իշխանությունը մեծամասնություն է եղել 4 տարի շարունակ ազգային ժողովում, և ունենք նաև հետադարձ պատմություն, որտեղ ձայնագրվել է երկրի վարչապետը և ԱԱԾ-ի պետը, ուստի ազգային ժողովը, որ օրենսդիր մարմին է, պետք է որ արդեն դրա մասին մտածած լիներ, և պետք է որ արդեն օրենքներ սահմանած լինեին և անցկացրած լինեին, որտեղ ասվում է, որ ցանկացած գաղտնի ձայնագրություն, հատկապես եթե դա պետական պաշտոնյա է և կարող է ուրեմն ունենալ գաղտնի պետական գաղտնիքներ, պետք է դատապարտվեն։ Եթե ազատազրկման, ոչ թե միայն տուգանքի, այլ նաև ազատազրկման։ Եթե այդպիսի օրենք ունենայինք այսքան ժամանակ, այսպիսի բաներ չէր լինի, և այս անբարականությունը մեզ այդպես չէր անանգստացնի։ Բայց օրենքը, ասած երևույթը մնում է երևույթ, որ դա իսկապես անբարականություն է, և որ դու մարդուդ հաց ես ուտում, և նրան գաղտնի ձայնագրում ես։ Սակայն սա հարցի մի կողմն է, ես ընդհանրապես չեմ պաշտպանում Ջահանգիրյանին։ Նորից եմ ասում, որ որպեսզի ցանկանանք, որպեսզի եթե ուզում ենք ստեղծենք Ուրեմն օրինական երկիր, առաջին հերթին պետք է օրենքը վերաբերվի բոլորին անխտիր, նույնիսկ երկրի վարչապետին և նախագահին։ Օրենքը չպետք է լինի բեկանելի։ Ինչա նշանակում ես կանգնացրել եմ մյուս գործերը։ Ինչու պիտի ինչ որ անց, որ ունենա ինչ որ լիազորություններ օրենսդրական մարմնում, կասեցնի ինչ որ մի գործերի ընթացք, կամ օգտագործեն գործերի ընթացք։ Ինչու չկա արդարադատություն։ Եվ եթե մենք իսկապես ուզում ենք ունենանք արդարադատություն, մենք այս խոսքերի սրանց մասին շատ պիտի իսկապես մտածենք։ Օրենքը պիտի լինի բոլորի համար, և այսօր դատական համակարգից ոչ միայն Վարդազարյանը, այլև Ջահանգիրյանը պետք է դուրս հրավիրվեն։ Քաղաքավարի եմ ասում, շատ քաղաքավարի եմ ասում, երկուսն էլ դատական համակարգից չպետք է մոտենան, բացարձակ։ Ու այն մարդիկ, ովքեր որ կարծում են, որ իրենք կարող են, այսպես ասած, Ոնց հարմար է իրանց օրենքը այդպես օգտագործել, նրանք արդարադատության մեջ տեղ չունեն։ Ջահանգիրյանը իմ մոտ, սենց ասած, արդեն վստահություն չի ներշնչել, և իրան ես ռամկի մեջ եմ վերցրել, դերս Ճոպա Սաֆարյանի գործից։ Եթե տեղյակ չեք, ասեմ, որ այդ գործի շրջանակներում հիշում եք երևի այդ զապիսը, այդ ձայնագրությունը, երբ որ Ճոպա Սաֆարյանը իրենց ուրեմն հասարակական հիմնադրամի հետ հանդիպում ունեին և հրավիրել էին լրագրողներ,
5-րդ կանալի, 5-րդ ալիքի լրագրողին չէին հրավիրել եւ սրանք եկել են ու ներխուժել են, ուզում էին մասնակցեին։ Եվ հիշում եք այդ ուրեմն ձայնագրությունը, երբ որ Սյոպա Սաֆարյանը շատ հանգիստ, առանց բռունցքների, առանց վիրավորանքների, նրանց ասում էր՝ դուք ներխուժել եք անձնական տարածք, դուք այստեղ հրավիրված չեք, ես ձեզ դուրս եմ հրավիրում, որ գնաք։ Շատ քաղաքավարի պահանջ։ Ուրեմն այդ լրագրողները դատի էին տվել Սյոպա Սաֆարյանին, դատը երկար-բարակ քննվելուց հետո պարզվեց, որ Սյոպա Սաֆարյանը վիրավորել է լրագրողներին եւ ներխուժում բառը դա հայհոյանք է։ Պատկերացնում եք։ Ահա այսպեսի արդարադատություն։ Եվ երբ որ տուգանել էին Սյոպա Սաֆարյանին, ինչքան գիտեմ $500 շրջանակներում, դրա համար եւ պիտի նա ներողություն խնդրեր, նա դիմել էր ուրեմն վերաքնիչ դատարան, կարծեմ, ինչ որ մերժել էր նրա հայցը, հիմա դիմել է միջազգային, կարծեմ, եվրո դատարան է դիմել այդ հարցով։ Եվ քանի որ վեթին իրականանալու է, եւ ես իսկապես գովելի եմ Սյոպա Սաֆարյանի գործողությունները այս ոլորտում, որտեղ նա փորձում է վերականգնել արդարադատությունը, եւ ինձ թվում է միայն նա է, որ ինչ որ ձև, ինչ որ մի բան անում է արդարադատության համակարգը մաքրելու համար մեր երկրում։ Ինձ թվում է իշխանությունների կողմից նման մտադրություն չկա։ Եթե լիներ 4 տարվա մեջ շատ վեթինգ կլիներ, եւ ես դատավորները արդեն վաղուց դուրս շպրտած կլինեին։ Ահա ուրեմն Սյոպա Սաֆարյանը դիմում է ԲԴԽ-ը, որպեսզի վարույթ իրականացնեն Նաշքարյանի ուրեմն ուղությամբ, որը այդ դատավորն ա եղել այդ դատավարության, եւ դատավորը ուշադիր եղել, ինքն ա ապացուցել, որ ներխուժել բառը դա հայհոյանքա, դա ահավոր վիրավորանքա։ Դատավորը պիտի լինի չեզոք դիրքում։ Ես չեմ տեսել մի դատարան, որ դատավորը վերցնի հայցվորի պաշտպանությունը։ Ես դա բան չեմ տեսել, որ ինքը ասի, գիտես ինչ, էսի սենց է բառանով, սենց է, ուրեմն ինքը վիրավորանք է եւ դրա հիման վրա ինքը որոշում կազմի։ Էդի չեղավ դատարան, էդի եղավ ցիրկ։ Եվ այդ դատավորը, երբ որ այտենց որոշումներ ա կայացրել ու ինքը ներխուժել ա, ուրեմն ինքն ա ներխուժել արդադացան, այսպես ասած, տիութից դուրս շրջանակներ եւ փորձել ա պաշտպանություն իրականացնել, այսինքն հարցակում իրականացնել հայց որ այդ միասին Սյոպա Սաֆարյանի ուղությամբ, դրա համար ԲԴԽ-ում կարգապահության վարույթ են, ուրեմն դիմել են ԲԴԽ-ը կարգապահության վարույթ իրականացնելու համար, պարզվեց, որ Ջանգիրյանը որոշեց, որ դատավորը ոչ մի վատ բան չի արել։ Ու երեք Սյոպա Սաֆարյանը հարցեր տալ իր այջում, ասում էր, արդյոք իրավունք ունենք կարծելու, որ Նախշկայանի ուղությամբ էլ է ինչ որ գործ կանգնեցվել, ինչպես Վարդազարյանի դեպքում։ Լրիվ իրավունքի մեջ հարց է այս հարցը։ Եվ այդպիսի մարդիկ իրավունք չունեն մոտենան արտադատությանը ընդհանրապես։ Նման մարդիկ տեղ չունեն արտադատության մեջ։ Ժորժան, այս տեսակ մարդիկ վաղը, այսօր նաև վաղը չեմ, այսօրը ձեր եւ ձեր երեխաների համար էլ որոշումներ կայացնելու։ Դուք պատկերացնեք ինչ խղճուկ վիճակի մեջ արդարադատություն է այսօր։ Եվ այս ձևով փորձում են լրացնել այն մարդկանց, ովքեր որ այսօր արդարության մասին խոսում են, ովքեր այսօր բացահայտումներ են անում, ինչպես օրինակ Սյոպա Սաֆարյանը եւ մնացածը։ Դու գիտեք, քանի բլոգերների են այսօր ինչ որ արտահայտումների համար դատի տվել ու հաղթել դատեր այդ տեսակ դատավորների հետ միասին։ Գիտեք, քանի գործ կա արդեն, քանի հոգի պետքա տուգանք վճարի հարյուրավոր դոլարներ։ Բլոգերները, որ ընդամենը ճշմարտությունն են ասել, ընդամենը բարձրաձայնել են ճշմարտությունը։ Եվ այս դատավորները ձեր համակարգի մեջ են եւ կատարում են նախկին իշխանությունների վրեժխնդրությունը, վենդետան։ Եվ այս մարդկանց, այս խոսացող մարդիկ, ովքեր որ ազատ խոսում են, իրանց հանդեպ դնում են տուգանքներ, իրանց հանդեպ դնում են ներողություն խնդրելու այս պահանջները, որպեսզի դրանք այլևս չխոսեն, կոտրում են ազատ խոսքի իրավունքը մեր երկրի մեջ։ Եվ դա անընդունելի է։ Եթե մենք ժողովրդավարական երկիր ենք կառուցում, սա անընդունելի է, եւ առաջին հերթին պետք է մաքրվի դատական համակարգերը։ 2018 թվականից, երբ որ եղել է հեղափոխությունը, ես միշտ բլոգ եմ արել, որ պետք է փոխվեն բոլոր ուժային կառույցները։ Բոլոր ուժային կառույցները պետք է կատարվի վեթինգ։ Առաջին հերթին արդարադատության նախարարությունը, դատավորները, դատավորական համակարգը, ուրեմն դատախազությունը, ոստիկանությունը, ԱԱՑ-ն եւ պաշտպանության նախարարությունը եւ ինչպես նաեւ ռազմական բոլոր օբյեկտները։ Այս ուժային կառույցերում առաջին հերթին պետք է կատարվեր վեթինգ։ 2018 թվականից միջև ու նկատել եք, համարյա բոլոր դավաճանությունները այդտեղից է գալի։ Նկատեցիք, ԱԱՑ-ի պետ Վանեցյան, մեկ դավաճանություն, որտեղ ուրեմն գաղտնա լսեցին երկրի վարչապետին։ Նկատեցիք, ինչքան դավաճանություններ եղավ զինվորականների շրջանում։ Պաշտպանության նախարար Տոնոյան, զգում եք, չէ՞։ Էլ չեմ խոսում դատավորների մասին։ Եթե վեթինգ իրականացվի 18 թվականից մինչև 20 թվականը, մենք չենք ունենա այն պատկերը, ինչ որ ունեցանք պատերազմի ժամանակ։ Կբացահայտվեն այդ բոլոր լրտեսները, կբացահայտվեն այդ բոլոր դավաճանները, կոռուպցիան կվերանա։
Ժամկետ նանքած անցած զենքեր չեր գմվի, կորուպցիան կվերանար։ Մենք ինչքան պիտի տուժենք, որ հասկանանք, որ նման մարդիկ, ոնց որ Վարդազարյաննա, Ջանգիրյաննա, չգիտեմ, Վանեցյաննա տեղ չունեն ուժային կառույցներում։ Երկրի պետական գաղտնիքները հիմնականում այդ կառույցների մեջ են։ Այդտեղ բաբշե մարդկանց պիտի միջև ուղնուցուցը, միջև 7 պորտը ստուգես, նոր թողես ինքը ինչ որ իշխանությունը տեղ ունենա կամ պաշտոն։ Ես միշտ ասել եմ, առաջին հերթին ուժային կառույցներում վեթինգ պիտի իրականացնի։ Եվ եթե այս իշխանությունը մի փոքր հասկանում է, առաջին բանը որ պետք է անի, անմիջապես վեթինգի գործընթացնա։ ԲԴԽ-ից էլ հենց պիտի սկսի։ Դատավարական բոլոր այս համակարգը ԲԴԽ-ն, ԱԱՑ-ն, ոստիկանությունը եւ ուրեմն բանը, պետական գենշտաբն ու պետնախարարության բանը, պաշտպանության նախարարությունը։ Հերթով շարքով կարգով վեթինգ։ Որտեւ եթե մենք ուզում ենք արդարադատություն ունենանք բոլոր քաղաքացիների համար, առաջինը պետք է սկսենք այդտեղից, որովհետեւ այս հանցագործները այնքան չեն պատժվելու, քանի դեռ գոյություն են նման դատախազներ, նման դատավորներ, նման ԲԴԽ-ի անդամներ, որոնք արդարացնում են անարդար դատավորների եւ կարգապական վարուչ են անում նրանց նկատմամբ։ Բնականաբար դատավորը ինչ ուզի անելու է։ Բնականաբար դրա համար էլ մարտի 1-ի գործը միջև մա ձգձգվում է 4 տարի արդեն։ Սանտա Բարբարայի սերիալ ենք նայում։ Գնաց եկավ, մեկը հիվանդացավ, մեկը դատին չեկավ, մեկը էսի անվստահություն սրան, մեկը անվստահություն դրան, 4 տարի մենք մենակետ ենք քննում։ Մենակետ ենք տեսնում։ Լավ, իշքան պիտի էսի շարունակ, ո՞մ է 14 տարի էլ ես նստենք Սանտա Բարբարայի հերթով սերիալները նայենք։ Միանշանակ եւ Ջանգիրյանը եւ Վարդազարյանը եւ Նաշխարի մնացած բոլորը պետքա դուրս գան եւ դատայական համակարգից։ Նրանք չպտի մոտենան դատական արդարադատության որևիցե համակարգի։ Ես գտնում եմ, որ արդարություն դատելու համար, արդարություն ունենալու համար մեր երկրի մեջ առաջին բանը հենց դա է, որ պետք է անենք՝ վեթինգ բոլորի նկատմամբ։ Դրա համար էլ այսօր Եվրոդատան այդքան որոշումներ կայացնում ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Այդ դատավորների կայացած որոշումները մեծ օրենք պիտի ընդունվի, որ եթե Եվրոդատանը ասեց, որ դատավորը ճիշտ չի դատել, դատավորի ունեցվածքից են գանձելու այդ մարդուն վճարվելի կոմպենսացիան, փոխհատուցումը, ոչ թե երկրի գանձարանից, որ հարկատուները խեղճ բանը օրնված խեղճ չէ, Հայաստանի Հանրապետության հարկատուները վճարեն դա։ Ինչի՞ պիտի տեսնի, թող օրենք անեք, թող էս դատավորի ունեցվածքից գանձվի հետի, որ մյուս անգամ իմանան անարդար որոշումներ ոնց են կայացնելու, ում ջեբի հաշվին։ Օրենքներ պետք է դրվի, անպայման էս ամենի հարցը օրենք պետք է անվի, գաղտնի ձայնագրությունների վերաբերյալ դատ պիտի հասնի, բան տարկություն, ձերբակալություն։ Թե չէ դա ինչ-որ անլուրջ մի հատ իրավիճակ է պրոստը, ով ինչ ուզի ու ուզի ձայնագրումը եւ դնումը, եւ հետո ընդհանրապես ցանկացած քաղաքական գործիչ պիտի իմանա որտեղ ինչ է խոսում, որտեղ մարդիկ կան ասեն խմցրել են մարդուն մի բան է խոսացել, նախ առաջին այդ մարդը ինքը գիտի ուր է գնացել, ովքեր են այդ մարդիկ ու այդ ինքը հանդիպան գծը խիա խմում ընդհանրապես կամ ինչիա տենց խոսում, մանավակ որ կասկածում ես ասպա կարող է ինձ ձայնագրում ես ենել ասումա չէ, մանավակ որ կասկածում է խիա ինքը այդքան բացվում։ Էս եղավ նաև Ալես Սիմոնյանի դեպքը, երբ որ դաշնակներն են իրան ձայնագրել, հիշում եք, ես էլ դեռ այն ժամանակ եմ ասել, պիտի իմանաս ու մետ ինչ ես խոսում, որովհետև քեզ այո կարան ձայնագրեն, ու բազմիցս սապացուցել են, որ իրանք ձայնագրող տեսակ են, ու իրանք չեն խորշում մեր ուրեմն ունեցած ներքին խնդիրները բոլոր թշնամու առաջ դնելու ու ցույց տալու, թե մենք ինչքան խաղալիք պետություն ենք, սենց ասեմ, որտե ով ուզի վարչապետ ԱԱՑ-ը սաղին կձայնագրեն ու կգցեն ինտերնետ։ Դրա համար ամեն քաղաքական գործիչ պիտի իմանա ինքը որտեղ ինչ է խոսում, ինքը ինչ կալիբրի քաղաքական գործիչ է։ Երբ որ դու այդ մակարդակի ես, այդքան ծանրակշիր դեր ունես, դու չես կարա ամեն ինչ խոսաս, արդեն դու պիտի իմանաս, որ ինքդ քեզ չես պատկանում, դու պատկանում ես պետությանը, եւ պետությանն ես դու ներկայացնում նույնիսկ քո ազատ ժամանակ։ Եվ դու կարաս մի բան քեզ թույլ տաս, մի բան կարաս քեզ թույլ չտաս։ Սա վերաբերում է նաև որով հասարակական գործիչներին, սա վերաբերում է նաև ինձ։ Ես էլ պետք է նայեմ, ես որտեղ ինչ եմ անում, որտեղ ես գիտեմ, որ ինձ նայում են, մեզ խոշորացույցի տակ եմ։ Նույնիսկ ես էլ որ ես պրոստը սովորական բլոգեր եմ։ Սովորական բլոգեր, բա քաղաքական գործիչը ինչքան պիտի ուշադիր լինի, իմանա, որ ինքը խոշորացույցի տակ է, որտեղ ինչ է խոսում։ Ամեն դեպքում ես
Իմ կարծիքս մնում է այն, որ երկուսն էլ տեղ չունեն դատարական համակարգում։ Այսքան է։ Շնորհակալություն, որ նայում էիք, Աստված օրհնի բոլորիդ, ես հարգում եմ բոլորիդ կարծիքները, և պաշտպանելուց հիշեք, ժողովուրդ ջան, Վանեցյանին էլ էինք պաշտպանում, հիշում եք, չէ՞։ Ամեն մարդուն պիտի իր էությամբ, իր բնորոշության վրա դատեք, ոչ թե իր քաղաքական ուսակցության պատկանելության, կամ թե ինքը իրանից ինչ պաշտոն է ներկայացնում, ժողովուրդ ջան, դուք պիտի դատեք նաև մարդու բարոյական կողմը։ Եթե այդ մարդը կարողացել է գործ փակի, թեկուզ պետության հաշվի, պետության շահերի համար, վաղը կարա ինքը գործ փակի իր սեփական շահերի համար, ու այդ գործը կարա փակի նաև, երբ որ ձեր իրավունքներն են ոտնահարված, ձեզնից յուրաքանչյուրիս, երի քաղաքացիներ։ Դրա համար նման մարդիկ արդեն էությամբ, եթե այդպես են, իրանք կարում են արդատացիան վրա լոնգ անեն, անցնեն, գործ փակեն, բացեն ինչ-որ շահերի ելնելով, իրանք իրավունք չունեն լինեն դատարական համակարգում։ Այսքան է։ Եվ երբ որ մենք պաշտպանում ենք, պետք է հաշվի առնենք բոլորը, հարգում եմ ձեր կարծիքները, բայց պետք է միշտ նայենք, որ նման մարդիկ, այն պետությունը, որ մենք ուզում ենք ստեղծենք, նման պետության մեջ տեղ չունեն։ Էդի հների մեթոդներ են։ Այսքան է։ Շնորհակալություն, որ նայում եք Աստված օրհնի բոլորիդ։ Պակա-պակա։